Քոչարյան ընդդիմությունը այսօր մեր կոմիսիա լրատվություն թեր բերեց հարցերի։ Դուք դրա պատասխանը։ Տեսեք, ես ինձ ամենակիչն է դա հետաքրքրում հիմա, որովհետև ինձ հետաքրքիր է ով է տանելու Նիկոլին։ Որովհետև արդեն վաղուց հետաքրքիր չի, թե ով է բերել։ Իսկ դրա մասին այնուամենայնիվ հետո միևնույն է խոսվելու է, հա, ով էլ գա, անգամ եթե օրինակ, հա, աշխարհաքաղաքական կոնսենսուսի հետևանքով նե այնպես լինի, որ ենթադրենք Նիկոլ Փաշինյանից հեռացնում են, բերում են իր թիմից ինչ-որ մեկին։ Այ ամենաառաջինը և ամենադաժանը այդ թեմային անդրադառնալու է հենց Նիկոլի թիմի քրցիչը։ Բոլորին է ձեռ տալու դա բացել։ Այլ հարց է, թե ով ինչ տեսանկյունից կբացի, ով ու ով ում վրա կգցի։ Ոնց որ հիմա են դա անում։ Բայց դա բոլորին ձեռ է տալու։ Որովհետև ցավոք սրտի 7 տարվա մեջ այնպիսի կատակլիզմներ են եղել Հայաստանում, որ ցանկացածը ուզելու է իրենից վանել այդ խնդիրը։